I got to guide them. They don't just work at him in Arizu the Bob. It parking on our it will guide to the star. Yes, Hostatas and Grente Urborella, Urbor Yertam, Ir Arats, Mets Corsair with the Bugayan, it parking on our. Դոբիտի մեջ կսվիթե, կսեկը կրվի սվածետե, լավ է արկայի կաղտիկները կտակցնել, իսկ աստո քործերը հարքով հայտնել։ Ուրեմն, ասկե 4 տարիներ առաջ, երբ ես գրգին եկած էի Հայաստան, նախքան քալս ստուկման կացած էի, և հազիվտը եկա Kuzish kagam çetin. Selofte an mi çabes yet vera tarzir Kanada yelur. Yev menk amen badrasutyunner desnelov an mi çabes vera tarzang. Hayt yes kırnam vgayel yev hostvanil te. Ha uçun in meçeser. Vorov edev astvats kaparapamey. Kideyte astutu parapamuçyan meç. Մեծ զորություն կա։ Երբ մենք Աստված կփառավորենք, իր հրաշքները կբայելենք։ Եվ երբ իր այդ զորությունի մեջս ունենալով, գիտեի թե այդ հրաշքը պիտի բայելեմ։ Ուրեմն քացի անմիջապես միշտ Աստծո փառապանությամբ։ Հարկ Աստծո, օրական գրնամս էլ հազար անգամ գրնայգս էի, հարկ Աստծո, հարկ Աստծո, և կհավատար խաղությունը մեջս կմտնար, բոլոր ուրախությունը, խաղությունը իմ սրտիս մեջ էր։ Երբ բժիշկը որոշեց, որ պետք է գործողությունը լամ, ես Տերոջս խնդրեցի, ով Հիսուս, ու ցերքերով թում պիտի անես այս գործողությունը, և ոչ թե բժիշկը, և այդ ձևով աղոթքով քացի։ Գործողություններին եթե ես բժիշկը սա, որ գիտեք, ամեն բան շատ հաջող անցավ։ Բայց ես իրենս իմ մտքես, թե թուն չէիր այդ գործողությունը նողը, իմ դերս Հիսուսն է, որ այդ գործողությունը արավ հաջողությամբ։ Եվ դուն եկա, որպեսի հանգստություն ունեմ, հանգստի անցնեմ, օրն այսպես նստած էի խաղաղության, փառապանության հոգիով, ամեն վարյան Աստված կփառավորեմ։ Անմիջապես եսօրվա մոտ էր, հսկայական ցայն իմացա, գոնչ, եթե գիտեք, ինչպես կզարնվի, և այդպես ես անալ գրնամս հետը մորցա ասելիտո նախապես լի փանանքացած էի, և մարշալ Սուրբ Շարբելին իր բժշկությանը փարեխոսությունն էր, որ խնդրած էի, և այսպես մոտեցավ, և ինձ Սալեմ, մարդու ցայնով, Արաբերեն է Սալեմը, ասի, ինչ եղավ, ով էր, անմիջապես ասեցի, որ Աստված Հիսուս ինձ նախ իր որդին ղրգեց, ասելու համար թե հոգին էր Անահիտ, ամեն բան շատ լավ է, խաղաղություն ու կհետը դե, թող բժշկված ես։ Եվ այսպես նորեն իմ փառապանություններուս մեջ էի, դասօր հետ Հիսուս եկավ։ Հիսուսի ցայնն էր, որ իմ ականջներուս մեջ, իմ մեղավոր ականջներես, շատ մեղն ցայնով սա, ինձի ուսացողներուն հարիությունը բագաս պիտի չնեմ, շատ հստակ էր ցայնը, և ադիկա ինձի ալավելի զորացուց, երաշչեր, արդուն էի, ուղակի աջի ըլյոնչես էր, որ պսպսած, և ես այդպես գրգին փառապանությունները շարունակեցի, հարկ Աստծո փառապանություններով արդեն ինձ բժիշկները բոլորովին ասած էին, թե դու բժշկված ես, և ոչ թե Հիսուս, ոչ թե մարդիկ, և ոչ թե բժիշկներ, այլ միայն Հիսուս է, որ ձիս բժշկեց, և ադգել ես շատ հրաշքներ ալտեսա իր փառքին համար։ Ուրեմն ասես կուզեմ վկայես սիրելի քույրեր և եղբայրներ, քիցեք որ Աստծո փառապանության մեջ մեծ զորություն կա։ Ուրախություններու ժամանակ չէ, որ մենք փառք պիտի տանք Աստծո, ընդհակառակը, նեղություններու մեջ է, որ մենք Աստված պիտի փառավորենք։
Եվ այն ադենևոր իր ռաշկը, իր լույսը մեր նեղություններու մեջ պիտի ծագի։ Հարկ իր անվան, հարկ Հիսուսի, ամեն։